ես առհասարակ մտածում եմ, որ հատկապես այն փոփոխություններից հետո, որ տեղի ունեցան Հայաստանի Հանրապետությունում, պաշտոններ զբաղեցնելը, պաշտոններ փոխելը, պաշտոններից ազատվելը պետք է որ բնականոն երևույթ լինի Հայաստանի Հանրապետությունում եւ այդտեղ որևէ աղմուկահարույց բան ես չեմ տեսնում եւ կարծում եմ, որ հենց այն աղմուկն է, որը հիմա կա ազատման հետ կապված, որ տարակուսանք է առաջացնում հանրության շրջանում։ Արթուր Վանեցյանը իր պատասխան հայտարարության մեջ նշել էր, որ վարչապետը անում է հայտարարություններ, որոնցից քիչ է տեղյակ եւ առանց հետևանքների մասին մտածելու հայտարարություններ է անում եւ ինչ կլինի մասնավորապես մեջբերեմ նրա խոսքը, ինչ պատկերացնում եք, ինչ կլինի, եթե ես էլ անեմ հայտարարություններ առանց հետևանքների մասին մտածելու։ Ըստ ձեզ ինչ է ակնարկում Արթուր Վանեցյանը։ Հայաստանի Հանրապետությունում թե կառավարությունը եւ թե իշխող խմբակցությունը վարում են բաց քաղաքականություն եւ կարծում եմ, որ եթե կա այնպիսի տեղեկատվություն, որը գաղտնիք չի պարունակում եւ ներկայացնում է հասարակական հետաքրքրություն, ապա կարծում եմ, որ պարոն Վանեցյանը պետք է հրապարակի այդ տեղեկատվությունը։ Նա նաեւ նշել էր, որ ժամանակը ցույց կտա, թե ովքեր եւ ինչերը կհայտնվեն աղբանոցում։ Ես արդեն մեկնաբանեցի եւ նորից ուզում եմ կրկնել, որ եթե կա տեղեկատվություն, որը պետական գաղտնիք չի պարունակում եւ ներկայացնում է հանրային հասարակական հետաքրքրություն, ապա այդ տեղեկատվությունը պետք է հրապարակվի։ Տիկին Մակոս, դուք նորմալ եք համարում, երբ Վանեցյանի հայտարարությունը հեռացվեց կայքից, առաջի հայտարարությունը հրաժարականի հետ կապված, քան որ նշվում է, որ մենք ժողովրդավարական երկիր ենք եւ Արթուր Վանեցյանը այնտեղ պարզապես նշել էր այն պատճառները, որոնց համար հրաժարական էր ներկայացրել։ Ես անկեղծ ասած չեմ տեսել, թե ինչ է զետեղված եղել կայքում, չգիտեմ, թե որ ինչ տեքստի մասին է խոսքը, այնպես որ թույլ տվեք այդ առումով չմեկնաբանեմ։ Հայտնի հայտարարության մասին էր խոսքը, այն ինչ որ հրաժարականի ժամանակ հրապարակել էր Արթուր Վանեցյանը։ Հասկանում եմ, ինչ տեքստի մասին է խոսքը, նկատում եմ հանրային տեքստի, բայց ես չգիտեմ, ինչպիսին է եղել պաշտոնական տեքստը, ինչպիսին է տարբերվում է այն արդյոք հանրային տեքստից եւ հետևաբար չեմ կարող ասել նաև պատճառների մասին, թե ով է հեռացրել, ինչու է հեռացրել, այնպես որ կարծում եմ ճիշտ կլինի համապատասխան կառույցին դիմել այդ առումով մեկնաբանություն։ Կարծիքներ կան, որ Վանեցյանը այս հայտարարություններով փորձում է քաղաքական դաշտ ինքնել ներկայանալ, հա, եւ որքանով է հնարավոր համարում դա եւ որ ինքը կարող է լինել, հա, իշխանության հակառակ ուժ քաղաքական դաշտում։ Ես առաջարկում եմ մենք այս պահին հավելյալ մեկնաբանություններ չանեմ այս թեմայի կապակցությամբ, այնինչ ուզում էի ասել արդեն ասացի եւ հասկանալով ժամանակապեն, եթե դեռ չեք, շնորհակալություն։